Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը այցելել է Հուսո Արագաստ և Մուշ թաղամասի թիվ 42%-ում տեղակայված նախակրթարաններ։ Քաղաքապետը շնորհավորել է մանուկներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում Հայաստանի վաստակավոր արտիստ Հայկոն Չայկովսկու անվանի երաժշտական դպրոցին կից վոկալ էստրադային ստուդիայի իր սաների, Հայաստանի ձայնը նախագծի իր թիմի մասնակիցների և Գյումրու Էսկադա Պարի թատրոնի հետ միասին բարեգործական համերգով է հանդես եկել։ Հունիսի 2-ին Հայկական Կարիտասի Գյումրու Փոքրիկ Իշխան երեխաների սոցիալական կենտրոնում ներկայացվել է կենտրոնի սաներին մատուցվող ծառայությունները։ Հոկտեմբեր կինոթատրոնում կայացել է «Գողացված մանկություն» ֆիլմի պրեմիերան, վավերագրական ֆիլմի սցենարի հեղինակն ու ռեժիսորը ծնունդով գյումրեցի Արմեն Գասպարյանն է։ Ազդարը լրատվականն է Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ Հունիսի 1-ին նշվեց երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Տոնը սահմանվել է 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանությանը նվիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում։ Երեխաների պաշտպանության օր անցկացնելու որոշումը ընդունել կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը 1949 թվականին, ինչին ՄԱԿ-ը հավանություն տալով հայտարարել է, որ երեխաների կյանքի և առողջության պաշտպանության հարցը իր գործունեության գերակա ուղություններից մեկն է։ Առաջին անգամ հունիսի 1-ը նշվել է որպես երեխաների պաշտպանության միջազգային օր 1950 թվականին։ Տավուշի սահմանամերձ համայնքում երեխաներն առաջին շնորհավորանքը լսել են Սերժ Սարգսյանից։ Նախագահ Սարգսյանը այցելել է մի քանի համայնքներ ծանոթացել տեղի խնդիրներին։ Տավուշի սահմանամերձ Ոսկեվան համայնքի նորակառույց մանկապարտեզի կարմի ժապավենը կտրվում է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Առաջին շնորհավորանքը երեխաներն ու դասյարակները լսել են Սերժ Սարգսյանից։ Այստեղ գործելու է երկու խումբ, նախատեսված մինչև 50 երեխայի համար մանկապարտեզը կառուցվել է Հայաստանի սոցիալական ներդրումներ հիմնադրամի ծրագրով։ Տավուշ կատարած աշխատանքային այցի ընթացքում նախագահը եղել է Ոսկեպարում, Բաղանիսում, Բարեկամաբանում, Կոթիում, ծանոթացել գազաֆիկացման ուղղությամբ կատարված աշխատանքներին։ Պատասխանատուների հավաստմամբ կատարվել է շուրջ 4 միլիոն դոլարի աշխատանքներ, անցկացվել է ավելի քան 66 կիլոմետր գազատար, ծրագրի շարու են դարձել շուրջ 2300 բաժանորդ տնտեսություններ։ Սերժ Սարգսյանին զեկուցել են, որ շինարարական աշխատանքներն ավարտված են, կատարվում են շահագործման փաստագրման աշխատանքները, որոնք ավարտվեն այս տարվա հունիսին։ Աշխատանքային այցի ընթացքում Հանրապետության նախագահը ներկայ գտնվել նաև Կողբի համայնքի Սուրբ Հովանես նորակառույց եկեղեցու ոսման արարողությանը, զրուցել համայնքի բնակիչների հետ, պատասխանել հետաքրքրող հարցերին։ Հայկական Կարիտասի Գյումրու Փոքրիկ Իշխան երեխաների սոցիալական կենտրոնում ներկայացվել է կենտրոնի սաներին մատուցվող ծառայությունները։ Հայկական Կարիտասը Հանրապետության 4 քաղաքում՝ Գյումրիում, Վանաձորում, Գավառում, Տաշիրում իրականացնում է Փոքրիկ Իշխան երեխաների սոցիալական կենտրոններ ծրագիրը, որի նպատակն է սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին տրամադրել սոցիալական և հոգեբանական ծառայություններ։ Անցկացվում են նաև կրթական և կյանքի հմտությունների զարգացմանը նպաստող դասընթացներ։ Կենտրոնի սաներին տոնի առիթով շնորհավորել է նաև Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը։ Լինի ապահոված ընտանիք, ապահոված երեխա։ Երեխաները ունենան հնարավորություններ իրենց ունեցածը, իրենց դիտելիքները ներդնել մեր կյանքի, մեր երկրի ապագայի մեջ։ Աստված հաջողություն տա մեր երեխաներին, իրենց ծնողներին, մեր երեխաների ապրելա կերպը այսօր բավականին տարբերվում է։ Մի քանի տարի առաջ նույնիսկ եղած ապրելակերպից։ Հենց վերցնենք մենք մեր քաղաքը, մեր մարզը, մենք կտեսնենք, որ տարբերություն կա։ Ես հիշում եմ 10 տարի առաջ, 15 տարի առաջ և դրանից հետո տարբերությունը ակնհայտ է։ Երեխան պետք է ապրի հեքիաթի նման կունեղ և ուրախությամբ լինի, մանկություն, սակայն ցավոք շատ հաճախ ստիպված սպասում է մեր ներկայիս իրականության ամենաբարդ խնդիրների հետ։ Հայկական Կարիտասը գործում է Հայաստանի 4 մարզերում՝ Շիրակում, Լորիում, Գերաշկունիքում և Երևանում, և ամենօրյա աշխատանք է տանում ամենատարբեր տարիքի խոցելի խմբերի հետ։ Մենք պատրաստ ենք և ապագայում շարունակել մեր գործունեությունը երեխաների, ընտանիքների համար։ Իհարկե աջակցում ենք, ակնկալում ենք
Եվ համագործակցություն, եւ հովանավորություն, նաեւ մեր այն կառույցներից, որոնք այսօր ներկա են մեր մարզպետարանից, մեր տեղական կառավարական մարմիններից։ Մեծ կանխարգելիչ դեր է կատարել այս կենտրոնը, այնքան մեծ, որ այսքան երեխա ամեն տարի կհայտնվեր հաստատություններում, եթե չլիներ փոքրիկ իշխան կենտրոնը։ Այս կենտրոնը ապահովում է երեխայի հիմնարար ամենակարևոր ընտանիքում ապրելու իրավունքը։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը այցելել է Հուսո Արագաստ և Մուշ թաղամասի թիվ 42 դպրոցում տեղակայված նախակշտարաններ։ Քաղաքապետը շնորհավորել է մանուկներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով։ Ես սիրում եմ նվերներ և պաղպաղակներ։ Ես ուզում եմ, որ շատ լինի իմ խաղալիքները։ Մեր վաղվա շինարարներն ու վարպետներն են բժիշկներն ու նախարարները, ապագան կերտողներն ու ներկայի լուսավոր հատիկները։ Փոքրիկների համար օրը հեքիաթային է, լիգույներով ու տոնական դրամատրությամբ ժպտում են, խաղում ու երազում։ Ես ուզում եմ, որ բոլոր մարդիկ աշխարհում ժպտան, պատերազմներն էլ վերջանան։ Ուզում եմ, որ լինի երջանկություն և խաղաղություն։ Մարդիկ հավերժ ու երջանիկ ապրեն։ Մենք այնպիսի էստաֆետ պետք է կարողանանք հանձնել երեխաներին, որպեսզի նրանք կարողանան զարգացնել մեր երկիրը, հզորացնել մեր երկիրը։ Մուշ թաղամասի ԹԻՎ 42 դպրոցում տեղակայված նախակրթարան այցելած Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը շնորհավորելով փոքրիկներին շեշտեց, որ երեխաների անհոգ մանկության ապահովման համար կարվի հնարավորը։ Պաստոր ունենք հանուն երեխաների։ Պաստոր, քաղաքապետը նշեց, որ շուտով մանուկների համար նոր խաղահրապարակներ կտեղադրվեն։ Այս ուղղությամբ արդեն որոշակի աշխատանքներ իրականացվում են։ Խոսելով Գյումրու նախակրթարանների մասին, Սամվել Բալասանյանն ասաց, որ առկա խնդիրներն իր ուշադրությունից չեն վրիպում։ Կահավորման խնդիրներ ունենք, այնտեղ նաև հարդարման խնդիրներ կա։ Ամենակարևորը, որ լավ սնունդ ստանան, որակով սնունդ ստանան։ Եթե քաղաքային բյուջեի հնարավորությունները թույլ տան, ապա նախակրթարանները կլինեն անվճար, ասում է Սամվել Բալասանյանը։ Սակայն հաշվի առնելով բյուջեի ստողությունը, հավաքանում համապատասխան որոշմամբ կարողանում են միայն անապահով ընտանիքների մոտ 115 երեխայի վարձավճարի խնդիրը հոգալ։ Աշխատենք միջազգային կառույցների հետ հնարավորության չափով և պաշտպանենք երեխայի իրավունքը, այնպիսի երեխաներ մեծացնենք, դաստիարակված, որը անհրաժեշտ է մեր հայրենիքին, մեր ժողովրդին, առաջերտին, նաև իրենց ծնողներին։ Մեկյան ամենամիաշքերտ Գյումրիում չանցկացվեց։ Ըստ պատասխանատուների փորձել են ավելորդ անգամ չհոգնեցնել փոքրիկներին և զերծ են մնացել նույնությունից։ Միջոցառումներ էին կազմակերպվել քաղաքի տարբեր հատվածներում, տոնական էր նաև Թատերական հրապարակը։ Ստեփան Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոնում էլ փոխքաղաքապետ Ռուբեն Սանոյանը քաղաքապետի անունից պատվոգրեր և դրամական պարգևներ հանձնեց տարվա ընթացքում տարբեր բնագավառներում լավագույն արդյունքներ ցուցաբերած 5 երեխայի։ Սամվել Բալասանյանի կողմից 60 բազմազավակ ընտանիքի երեխաներ ստացան նվերներ։ Նազել Ալբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Երեխաների պաշտպանության օրը նշվել է նաև թիվ 8 նախակշտարանում։ Արձագանք մանկապարտեզի սաները ոչ միայն երգել են ու պարել, այլև ցուցադրել են իրենց մարմնամարզական ունակությունները։ Գյումրու թիվ 8 նախակրթարանի բակում տոնախմբություն էր։ Հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրը արձագանքում նշվեց մեծ շուքով։ Անսահման երջանկություն եմ ցանկանում։ Կապույտ երգինք, խինդ, ուրախություն և հեքիաթ, հեքիաթ, անսահման հեքիաթներ։ Երեխաների երգն ու պարը, պատրաստվածությունը վկայում էին դասյարակների նվիրված հոգատար ու ջերմ վերաբերմունքի մասին։ Thank you.
որ տարիկային խումբ իշ առանձնահատուկ համարով հանդես է գալիս։ Նախակրթարանի դերը շատ մեծ է երեխաների կյանքում, քանի որ իրենք ինքնուրույնություն են ձեռք բերում։ Ես շատ գոհ եմ նախակրթարանի անձնակազմից, մանկավարժական անձնակազմից, իմ երեխան հաջախում է շատ մեծ հաջույքով և արդեն զգում եմ փոփոխություններ, ինքնուրույնություն, առաջ խաղացում։ Արձագանք մանկապարտեզում աչքաթող չի արվում և ոչ մի տոնու նշանավոր օր։ Այսօրինակ միջոցառումներ այստեղ հաճախ են կազմակերպվում։ Գյումրու քաղաքապետարանը ևս անուշադրության չէր մատնել մանկապարտեզի սաներին։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը լիարժեք դարձավ այն ժամանակ, երբ Բաքում կազմակերպված միջոցառումից հետո երեխաներին բաժանվեց քաղցրավենիք։ Ակնկալուն էինք նաև քաղաքապետարանի կողմից տորտ մատուցվեց, որը հետո կճաշակեն երեխաները քաղցրավենիկի և մշկի հետ և նաև ստացանք նվերներ։ Քաղաքապետի կողմից նվերներ ենք բերել մանկապարտեզին, շատ լավ մանկապարտեզ էր, շնորհավորում ենք երեխաներին, թող առողջ լինեն, երջանիկ ապագա անց։ Թիվուտ նախակրթարանում երեխաներն իրենց զգում են պաշտպանված ու գտնվում են տնօրինության և դաստիարակների մշտական հոգացության ներքո։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Նվերներ, մեդալներ և բարձր տրամադրություն։ Շիրակի մարզի փոքրիկների համար հունիսի 1-ն իրական տոնի է վերածել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզային ներկայացուցչությունը։ Հնչել են շնորհավորանքներ, կազմակերպիչները երեխաներին մաղթել են հասնել օլիմպիական բարձունքների։ Գյումրու քաղաքապետարանի Արամ Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցում փոքրիկների համար կազմակերպված հունիս 1-յան տոնի հեղինակը Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզային ներկայացուցչությունն է։ Գրասենյակն արդեն 2 տարի ծավալում է իր գործունեությունը և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի ջանքերով ու աջակցությամբ նման միջոցառումներ ամենատարբեր առիթներով հաճախ են անցկացվում։ Այս կառույցի ստեղծումից հետո պետք է նշել, որ մեր աշխատանքը, մեր ասելով մարզպետարանի, համայնքապետարանների, սպորտ բաժինների, կարծես թե որոշ չափով տետևացել է։ Հայաստանի Հանրապետության պետական դրոշը բարձրացնելու պատիվը վստահվեց ազատ ոճի մշամարտի պատանիների Եվրոպայի 2-րդ մրցանակակիր Արման Մնոյանին և նույն մարզաձևի 2014 թվականի պատանիների Եվրոպայի փոխ-չեմպիոն Վաղինակ Մաթևոսյանին։ Նա նվաճել է 2014 թվականի պատանիների օլիմպիական խաղերի ուղեկիր և օգոստոսին մեկնելու է Չինաստանի Նանկին քաղաք մասնակցելու օլիմպիական խաղերին։ Միջոցառմանը մասնակից Շիրակի մարզի 150 երեխայի բաժանվել էր օլիմպիական խորհրդանի շողակների գույներով շապիկներ։ Փոքրիկներն իրենց ուժերը չափեցին 3 մրցաձևերում։ Միջոցառման ավարտին բոլոր երեխաներին օլիմպիական կոմիտեն պարգևատրեց մեդալներով և նվեր պարկերով։ Մասնակցելով այս միջոցառմանը, վազելով, քայլելով, ինչ-որ դժվարություններ հաղթարելով, արդեն իրանք հաղթած են։ Կազմակերպիչները շեշտեցին, որ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի այսպիսի նախաձեռնությունները կլինեն շարունակական։ Նազել Էլբակյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում Հայաստանի վաստակավոր արտիստ Հայկոն Չայկովսկու անվան երաժշտական դպրոցին կից վոկալ էստրադային ստուդիայի իր սաների, Հայաստանի ձայնը նախագծի իր թիմի մասնակիցների և Գյումրու Էսկադա Պարի թատրոնի հետ միասին բարեգործական համերգով է հանդես եկել։ Համերգից ստացված հասույթը փոխանցվելու է Բարեկամ հիմնադրամին։ Համերգի ինֆորմացիոն հովանավորներն են Ցայիկ մարզային հեռուստաընկերությունը և Ռադիո Հայ Գյումրի ռադիո Կայանը։ Գյումրի ժամանելով Հայկոյի առաջին գործն այցելությունն էր օդանավակայան թաղամաս։ Այս տնակում են ապրում 13 երեխա ունեցող Գևորգյանները։ Փոքրիկներն իրենց հասակակիցների նման փայփայած երազանքներ ունեին, որոնք կյանքի կոչվեցին։ Նվերներ ու անհրաժեշտ կենցաղային պարագաներ նրանց հանձնվեց Բարեկամ բարեգործական հիմնադրամի կողմից։ Երեխաներին նվերներից ամենաշատ ուրախացրեց Թաշնամուրը։
Բավականին շատ ընկերներ, ծանոթներ, մարդիկ, ովքեր իմացան, որ սենց բանկա միացան և իրենք էլ իրենց օգնությունը տվեցին, են անապահով երեխաներին, ովքեր ունեին երազանքներ, և մենք փաստորեն երեխաների պաշտպանության օրը հունիսի 1-ին, որը շատ խորհրդանշական է, նվիրում ենք այս երազանքները երեխաներին, ովքեր ինչ ուզել են։ Ստանցնած գործն շարունակությունն ունեցավ արդեն դրամատիկականի բեմում։ Երկիշ նիշանների հետ միասին տպավորված լինելով նախորդ տարվա բարեգործական համերգից, այս անգամ գյումրեցի հանդիսատեսին ներկայացավ ավելի մեծ ծրագրով։ Վաստակավոր արտիստ Հայկոն կարևորում է ոչ թե համերգի բովանդակությունն, այլ դրա անցկացման նպատակը։ Բոլոր գումարները գնալու է անապահով ընտանիքների երեխաների երազանքը կատարելուն։ Իմ շրջապատում չկան նման մարդիկ, բայց եթե լինեն, ես անպայման նրանց ինչ-որ բանով կօգնեի, քանի որ նրանք մեր նման երեխա են և ունեն այդ ամենի կարիքը։ Իրանք բոլորը գիտակցում են այսօր ինչի համար են այստեղ և ինչ գործ են անում։ Դեռ փոքր ենք, շատ բանով նրանց չեն կարող օգնել, ուղղակի կարող ենք նրանց ցույց տալ և ուրախացնել նրանով, ինչով որ մենք կարող ենք։ Համերգը կնպաստի երեխաների երջանկությանը։ Հայկո Հակոբյանի շնորհիվ մենք կարողացանք օգնել ու երջանկացնել այն մարդկանց, ովքեր իրոք այդ ամեն ինչի կարիք ունեն։ Երեխաների հոգուն բարություն պետք է սերմանել դեռ մանկուց։ Հայկոն ասում է, որ իր ծաների հետ հաճախ է զրուցում։ Համերգին երեխաները պատրաստված են եկել, երկելու ցանկություն հայտնել են բոլորը։ Բարեգործական համերգի պահով մենք որոշեցինք, գնացինք և եկանք։ Բացի տոմսեր վաճառվելու, ցանկալի է, որ յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր անձ միշտ կատարի բարեգործական, ինչպես մեր Հայկոն։ Գտնվեցին մարդիկ, որոնք տոմս գնեցին, եկան և իրենց լուման ներդրեցին այս համերգի կայացմանը։ Հեռուստատեսությունը, ռադիոն, Գյումրու քաղաքապետը, վոկալ էստրադային համույթը, Էսկադապարի թատրոնը, մի խոսքով կուր կոլեկտիվ հավաքվեց և մենք ունեցանք այս հրաշալի լեպլեցուն դալիճով համերգը։ Մենք Հայկո հետ երկար ենք խոսացել դրա մասին, որ շարունակել ենք, սա շարունակական է լինելու, և հենց այսպես այս նույն տեսքով ենք ուզում լինի, որ համերգանք, քանի որ մենք արվեստի բնակարան մարդիկ ենք, հա, որ միշտ դա զուգահեռ համերգների հետ անցնում։ Երազանքներ կար, ես կարդում եի ու չէի հասկանում, որ այդպես բան կարող է երեխան երազել, ու դու սենց սրտանց 5 րոպե առաջ ուզում ես գաս և իր այդ ցանկությունը կատարես։ Երեկոյի ընթացքում Հայաստանի վաստակավոր արտիստ Հայկոին Գյումրու քաղաքապետի անունից հայ երաժշտարվեստում ունեցած ներդրման և երեխաների պաշտպանության նողված մարդասիրական գործունեության համար պատվոգիր հանձնուեց, իսկ բարեկամ ակումբը Սամվել Պալասանյանին բարի կամքի դրսևորման և աջակցության համար հավաստակի շնորհեց։ Հայկոն ասում է, որ Գյումրիում իր անելիքները շատ են, սիրում է գյումրեցիներին և պատրաստ է իր գործունեության օգտակար լինել նրանց։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Իսկ Գյումրու հոկտեմբեր կինոթատրոնում կայացել է «Գողացված մանկություն» ֆիլմի պրեմիերան։ Վավերագրական ֆիլմի սցենարի հեղինակը և ռեժիսորը ծնունդով գյումրեցի Արմեն Գասպարյանն է։ Ֆիլմը ամբողջությամբ նկարահանվել է Գյումրիում և պատմում է հետաղետյան տարիների տնակներում մինչ օրս ապրող մարդկանց և երեխաների կորցրած մանկության մասին։ Ֆիլմի նկարահանումը 1.5 ամիս է տևել, ամենադժվար փուլը եղել է Նինայի կերպարի կերտումը։ «Գողացված մանկություն» վավերագրական ֆիլմը նախատեսվում է թարգմանել նաև ռուսերեն և անգլերեն, այն կցուցադրվի ոչ թե հեռուստատեսությամբ, այլ կինոթատրոնում։ Բարվի, դարիվ, սաղ մարդիկ ընտեղ վախով կապրին, շենքի մեկ կողմը լարիվ պավել է, լարիվ ես մի, ձեզ չի մնաց է, ու քարն են կոնդուլ են, որ բոմին կգնին,
Նինան է ֆիլմի գլխավոր հերոսուհին, 10 տարեկան գյումրեցի փոքրիկը ներկայացնում է քաղաքն այնպիսին, ինչպիսին պատկերացնում է։ Պատմում է այն կյանքի մասին, որն իրեն ու արդեն 26 տարի է շատ գյումրեցի փոքրիկներինն է։ Մարդիկ միշտ ես երկրից կիշտակ, որ կոնի փող աշխարհին, կեշտակ ու կան, կեշտակ ու կանելի, որովհետև ստեղ եմ ծնվել, ստեղ եմ մեծացել, ստեղ չորս տարի թասիմ գնացել, ստեղ չոր տարի կեշտամ։ Ստեղ ես շատ կսիրեմ։ Գողացված մանկությունը պատմություն է աղետիս տասնամյակներանց դեռ մեջքը չշտկող քաղաքի մասին։ Ֆիլմում գլխավոր հերոսուհին միայն տնակում ապրող Նինան չէ, աղջնակից բացի շնչում են քարերն ու փլատակները, խոսում են ավերակներն ու դատարկ փողոցները։ Ինչքան մենք Հայաստանում նշանավոր մարդիկ ունենք, արվեստագետներ, բոլորը ծակումով լեննականից են։ Եվ լեննականցին որտեղ էլ գնա, նա չի արտագաղթում, որովհետև նա իր հոգին թողնում է իր քաղաքում։ Այս ֆիլմի մեջ իրապես մեր քաղաքի այն իրավիճակը, որ երկրաշարժից հետո գոյություն ունի, ներկայացվում է։ Թեև պետք է ասել, որ այս տարիների ընթացքում բազմաթիվ ձեռքբերումներ կային, որոնք ճիշտ է ֆիլմի մեջ չեն արտահայտված, բայց եթե նկատեցիք, ֆիլմի մեջ սկսվեց ուրեմն կամուրջի տակից, բայց ավարտվեց կամուրջի վրայով, որտեղ մեր ամբողջ քաղաքը այսպես մեր եկեղեցիներով շինվող եւ մեջքը ուղող բարձրացող էր ներկայացնում։ Ֆիլմի նկարահանումը 1.5 ամիս հետևել, ամենադժվար փուլն եղել է Նինայի կերպարի կերտումը։ Երեխան պետք է կերպար դառնա, երեխան կարող է կյանքում շատ հետաքրքիր լինի, բայց էկրանում այլ տպավորություն։ Երեխայի հետ աշխատելը պետք որ ինքը ասի այն, ինչ որ դու իրանից պահանջում ես, որ ոչ մի հանդիսատես չկասկածի, որ այստեղ սարկած է կամ խաղաշգային բաներ կա։ Գողացված մանկությունը նման չէ մինչ այս նկարահանված ոչ մի վավերագրական ֆիլմի, ոչ սցենարով, ոչ ասելիքով։ Ամեն ինչ ֆիլմում բնական է, հիմնականում առանց դերասանական խաղի, արհեստական ստեղծված ոչ մի կադր չկա։ Ինձ պետք էր մի հատ մոտեցում գտնել, որը երբևիցե չէր կրկնվել, որ լիներ նա քաղաքի իրական կյանքը, առանց այն շտամպների եւ մտածելուց հետո մենք որոշեցինք, որ ամենակարևոր ու ակտուալ թեման Գյումրի քաղաքի դա այդ երեխաների կործրած մանկությունն է։ Մեր հայատը մի անդմ շոգ կարծը մերն իրան կզեցին, պես լավը նիր, աննը մուրզիկ էր, միսի ու ծակիր քաներ, մենք որք են լինք, միշտ ես ու մեծ աղբերս խաղայք, միշտ կուկար, մեր մոտը կնստիր։ Ինքիչ ֆիլմերիցը, որ բավականի ճշմարտացի է Գյումրիի մասին, ոչ գեղե գեղեցկացված, ոչ մաքրած այն իրականությունից։ Կա այդ կատարսիսի մաքրվելու պահը, այդ ազդեցիկ կադրը, երբ որ երեխան բացվում է, լողանալուց լվացվում է, ու թվում է, թե այդ մի կադրով մեզ բոլորիս ինքը հնարավորություն է տալիս մաքրվելու ու հասկանալու, որ այս անցողիկի մեջ կա մնայունը։ Գողացված մանկություն վավերագրական ֆիլմը նախատեսվում է թարգմանել նաև ռուսերեն և անգլերեն, այն ցուցադրվի ոչ թե հեռուստատեսությամբ, այլ կինոթատրոնում։ Արմեն Հիմինեսյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Գյումրու ծննդատանը հունիսի 1-ին նորածնային մահացության դեպք է գրանցվել։ Ըստ Շիրակի մարզի առողջապահության վարչության պետ Հովանես Հովանեսյանի, երեխան ոչ թե մահացել է ծնվելու պահին, այլ լույս աշխարհ է եկել մահացած։ Ծննդկան Նարինե Ղուկասյանի մոտ առկա է եղել պղտոր ինֆեկտված պտղաջյուր։ Երեխայի մահը ոչ թե բժշկական սխալի հետևանք է եղել, այլ ամուսինների կողմից անձնական հիգիենային չհետևելու։ Դրանով պայմանավորված մինչ ծննդաբերությունը ի հայտ են եկել խնդիրներ։ Նա մայիսի 31-ին ծննդատուն է դիմել բարձր ջերմությամբ։ Դեպքից հետո Ղուկասյանի ընտանիքի անդամներն իրենց պահել են անհարգալից, վիճաբանել և հայհոյել են ծննդատան տնօրենին և աշխատակիցներին։ Ըստ Հովանես Հովանեսյանի, այս արարքի համար նրանք պետք է պատասխանատվության ենթարկվեն, քանի որ Գյումրու ծննդատան տնօրենը արդեն դիմել է Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանին։ Որակավորված խուլիգանական արարք են թույլ տվել ոչ միայն բուժազնակազմի, այլ մեր քույրերի, մեր մայրերի նկատմամբ, որոնք այնտեղ պարգած են և լսել են այդ ամենավերջի խուլիգանական հայհոյանքները, այսինքն
ես այս իմ խոսքով նաև դիմում եմ մեր մարզի դադախազին, որպեսզի այս հարցը քննարկվի և տրվի համապատասխան գնահատական։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը նորից դրվեց Աճուրտի։ Համալիրն այս անգամ արդեն Աճուրտի է հանվել 10% զեղչով 17 միլիարդ դրամով։ Ժամկետը լրանում է հունիսի 12-ին։ Համալիրը Աճուրտի էր հանվել նաև մայիսի 20-ին, սակայն 10 օրերի ընթացքում այն գնելու առաջարկ չեղավ։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի գլխավորությամբ Ստեփանակերտում էին Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչությունների ղեկավարները։ Հայաստանցի բարձրաստիճան դիվանագետներին ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Արցախի ղեկավարը հյուրերին ներկայացրել է երկրի անվտանգության ամրապնդման սոցիալ-տնտեսական զարգացման ուղղված քայլերը։ Հանդիպման մասնակիցները անդրադարձել են նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացին, քննարկել Հայաստանի և Արցախի արտգործնախարարությունների արտերկրում Հայաստանի դեսպանությունների և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշտական ներկայացուցիչությունների միջև փոխգործակցության հարցեր։ Հանդիպումից առաջ Բակո Սահակյանը առանձնազրույց է ունեցել արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ։ Նախագահ Բակո Սահակյանը բարձր է գնահատում Հայաստանի Հանրապետության դեսպանների հաջողությունները, նրանց կատարած աշխատանքը բխում է նաև հայկական երկրորդ հանրապետության շահերից, քանի որ Արցախը հնարավորություն ունի դեսպանատներ եւ ներկայացուցչություններ բացել բոլոր երկրներում։ Նախագահը կարևորում է հատկապես Արցախի ճանաչման գործընթացում գրանցված հաջողությունները։ Մենք դա կարևոր հիմք ենք համարում հետագայում պետական մակարդակով Արցախի անկախության ճանաչման համար։ Եվ այս ուղղությամբ արդեն իսկ կան որոշ խոստումնալից տեղաշարժեր։ Բակո Սահակյանը բանակցությունների ընթացքն է գնահատում, անփոփոխ են պաշտոնական Ստեփանակերտի մոտեցումները, վերադարձանցյալին թե կարգավիճակի, թե սահմանների առումով անհնար է, հայկական կողմի շահերը բանակցային գործընթացում Երևանն է ներկայացնում, այս պահին գուցե դա բավարար է, սակայն խնդրի վերջնական կարգավորմանը հասնելու համար Ստեփանակերտի մասնակցությունը պարտադիր է։ Առանց խաղաղ գործընթացի բոլոր փուլերին պաշտոնական Ստեփանակերտի լիարժեք մասնակցությամբ անհնարին կլինի հասնել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորմանը։ Նախագահը շեշտում է, ինքը բազմից է Միսկի խմբի համանախագահներին կոչ արել ադրբեջանական սադրանքներին հասցեական պատասխան տալ։ Թեկուզ նրանք այդ մասին չեն խոսում, բայց ես տեսնում եմ, որ նրանք համոզվել են, որ մենք ճիշտ ենք։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը ասվածի ապացույցն է բերում, պաշտոնական Վաշինգտոնն է անդրադարձել Ադրբեջանի նախագահի մայիսի 27-ի ռազմաշունչ հայտարարությանը, այն որակելով սադրիչ։ Առաջին անգամ էր պատահեց, որ պետքարտուղարությունը մեկնաբանեց Ալիևի հայտարարությունը։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը չի շրջանցում նաև Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության թեման։ Էդվարդ Նալբանդյանը վստահեցնում է, անդամակցությունը չի կարող բարդություններ ստեղծել Արցախի համար։ Առևտրի համաշխարհային կազմակերպությանը Հայաստանն անդամակցում է արդեն 11 տարի, և այդ ընթացքում Արցախի հետ կապված որևէ խնդիր չի ցակել։ Հակառակ, ավելի ամրապնդվել են այս տարիների ընթացքում, ավելի ստացել են, ավելի խորացել են, ավելի ընդլայնվել են, և վստահաբար Հայաստանը որևէ քայլ չի անի, որը կհակասի Ղարաբաղի տնտեսական թե քաղաքական շահերին։ Հանդիպման երկրորդ մասը հարցու պատասխանի ձևաչափով է։ Դիվանագետները Արցախի կյանքի ամենատարբեր ոլորտների խնդիրներին են տեղեկանում հետագա անելիքներում դրանք ներառելու համար։ Սիրիայի հայաշատ նոր գյուղ թաղամասը ենթարկվել է հրթիռակոծության։ Հալեպի տեղեկատվական գրասենյակը հայտնում է, որ զոհվել են Սիրիա հայեր Միսակ Պարքևի Բոշկեզենյանը և Ռահել Դավիթյանը, կան նաև բազմաթիվ վիրավորներ։ Եվ մեր թողարկման վերջին լուրը։ 2010 թվականի սեպտեմբերի 2-ին FIFA-ն աշխարհի 2022 թվականի առաջնության անցկացման իրավունքը տվեց Քատարին։ Այդ օրվանից բողոքները եւ քննադատությունները այս փաստի առիթով չեն դադարում։ Հիմա էլ անգլիական պարբերականներից մեկը հրապարակել է ահռելի քանակությամբ փաստաթղթեր, էլեկտրոնային նամակներ եւ բանկային տրանսֆերներ, որոնք ապացուցում են, Քատարը կաշառքների միջոցով է ստացել առաջնությունը անցկացնելու իրավունքը։ Ըստ այդ փաստաթղթերի, FIFA-ի նախկին փոխնախագահ Մոհամեդ Բին Համամը ավելի քան 5 միլիոն դոլար կաշառք է բաժանել ֆուտբոլային բարձրաստիճան ղեկավարներին, որպեսզի նրանք հավանություն տան Քատարի թեկնածությանը։ Հիշեցնեմ, Քատարի հետ մեկտեղ աշխարհի առաջնությունն ընդունելու հայտ էին ներկայացրել Միացյալ Նահանգները, Ճապոնիան, Հարավային Կորեան և Ավստրալիան։ Այսքանը, մնացեք բարով, կհանդիպենք ազդարարի հաջորդ թողարկումներում։